Այսօր բոլորիս համար շատ պարզ է, մենք ունենք շատ կենսական և լուրջ խնդիր, սահմանի հետ կապված։ Պարոն վարչապետ, մենք չէ, որ պիտի ձեզ սահմանների տեղը բացատրենք կամ խորհուրդներ հղենք, ուղղակի մեր աշխարհագրական դիրքը այնպես է տեղակայում, որ եթե ադրբեջանցին գետի ձեզ կողմ անցնի, մեր սահմանները այնքան, չգիտեմ, վատն են կամ ճիշտ չեն գծված նախկինում, այսինքն այդ ժամանակ գյուղում ապրելը ուղղակի դառնում է անհնար։ Հիմա դուք ասում եք, որ ադրբեջանցին պահանջում է 4 գյուղ, որը անկլավային տարածքներ չեն։ Հիմա ուղղակի խնդրանք կամ պահանջ, եթե կարելի է, բանակցենք այնպես, որ 4 գյուղերը թող տիրապիտեն իրենք իրենց 4 գյուղերին, բայց գետից այս կողմ, եթե հնարավոր է, ուղղակի խնդրանք չանցնեն։ Անցնելու դեպքում գետից այս կողմ չկա բնակավայրեր, կա անտառներ։ Մենք նույնիսկ պատրաստ ենք մեր գյուղացիներով, բոլորս միաձայն զիջենք 4 գյուղը, մենք չէ, որ պիտի զիջենք, էլի կներեք, որ սենց եմ ասում, բայց պատրաստ ենք համակերպենք այն մտքի հետ, որ ադրբեջանցիք հետ կան, իրենց ներքին ակսի բարով վայրումով այդ գյուղերում ապրեն, բայց գետից այս կողմ չանցնեն։ Պարոն Մաղսության, դուք արդեն անցաք շատ դետալային քննարկման, որը արդեն այդ ձեր ասած թղթի վրայի թեմանա։ Հիմա ասենք մեր սահմանագծման հանձնաժողովներ կգա ձեզ հետ, մի հատ քարտեզ կկախի, հլա դուք ձեր քարտեզի վրա ձեր նկատառումները, դիտարկումները կասեք, որտեղ դինային գետը սահմանի հետ ինչ հարաբերություն ունի, բայց ստեղ խնդիրը հետևյալի մեջ է։ Ես ուզում եմ, մենք բոլորս պատկերացնենք տարբերությունը սահմանի և շփման գծի միջև։ Շփման գիծը ուրիշ բան է, սահմանը ուրիշ բան է։ Շփման գիծը մի երևույթ է, որից այս կոմ ու այն կոմ իրար վրա կրակելը նորմալ բան է։ Սահմանը մի երևույթ է, որից այն կոմ այս կոմ այն կոմ իրար վրա կրակելը դա արտարոց երևույթ է։ Այսինքն մեր խնդիրը, ես էլի ուզում եմ ասել, որ մեր խնդիրը հետևյալն է, ունենալ սահման, որը միջազգայնորեն և տարածաշրջան դե յուրե պարիսպա, հասկանում եք, ըտեղից սահմանից այս կոմ այն կոմ կրակելը ընդունված չի լինելու։ Մենք ճանապարհները կառուցելու ենք, մենք գյուղին ամեն ինչով ապահովելու ենք, այնտեղ որտեղ պետք կդնի լրացուցիչ կոմպենսացիաները վճարել, մենք այդ կվճարենք։ Բայց ես ձեզ ուզում եմ հակառակ սցենարը նկարագրեմ։ Մենք հիմի կարանք ստեղից դուրս գանք, գնանք ասենք, չէ, չկա էն էլ։ Դա նշանակում է, որ շաբաթվա վերջ պատերազմն է սկսելու։ Հետո ես գիտեմ ինչ արնելու այդ պատերազմի վերջում, հետո որ իրար մի տեղ տենանք Երևանի Հանրապետության հրապարակում բանում, դուք ասելու եք, մենք գյուղացի ժողովուրդ ենք, մենք այդքան ինֆորմացիա չունենք։ Բա մենք շատ-շատ ասում ենք, դու այդքան տեղեկություն գիտեր, բա դու ինչ ես։ Մենք գյուղացի ժողովուրդ ենք, գյուղական։ Ես էլ եմ գյուղացի, բայց գյուղական կարգով լինելով տեղաբնակ, տարածքին ծանոթ լինելով, ուղղակի ձեզ խնդրում ենք, եթե հնարավոր է քարտեզներով հանդերձես, բայց ես հասկացա, ճիշտ հասկացա։ Ամեն ինչ կարգի։ Մենք տալիս ենք Ադրբեջանցին, բայց չենք պահանջում։ Գոնե տանք այդ 4 գյուղը գետի ձեռքով չասեն։ Չէ, մենք պահանջում, ուղղակի խնդրում ենք այսքանը։ Ստեղ շատ կարևոր բան կա։ Մենք եթե ինչ որ բան տալիս ենք պահանջելու համար։ Ինքն էլ է 30 տարի եղել է պահանջողի կարգավիճակում։ 30 տարի եղել է պահանջողի կարգավիճակում։ Քայլ գնացել, ստացել է։ Մենք էլ պետք է քայլ գնանք ստանանք։ Բայց պետք է ստանանք մենք, մենք պետք է ստանալու համար, մենք պետք է պահանջենք, ինչ որ օրինականորեն մեզ է պատկանում։ Խնդրանքս իմ եւ գյուղացիների կողմից հետեւյալն է, պարոն վարչապետ։ Կարգի ամեն ինչ։